Մայրաքաղաքը բեռնաթափելու եւ երթևեկությունն առավել հարմարավետ դարձնելու նպատակով կկառուցվի Իսակով Աշակունյաց շրջանցիկ ճանապարհահատվածը։ Այն կլինի Մոնտեմելքոնյան փողոցի տրամաբանական շարունակությունն ու իրար կկապի մի քանի վարչական շրջաններ։ Մասնավորապես Աչափնյակ, Մալացիա Սեբաստիա, Արաբկիր վարչական շրջանի բնակիչների հետ կապ հաստատել կենտրոն վարչական շրջանին, մասնավորապես Իսակովի փողոցով երթևեկելով ինչու՞ չէ նաև դեպի Շենգավիթ վարչական շրջան։ Ծրագիրը ներառում է Իսակովի պողոտայի վրա առկա ճանապարհային հանգույցի անհրաժեշտ թևերի կառուցում, ապահովելով նաև մուտք դեպի Նորագյուղ թաղամաս։ Ճանապարհը ինքնին 1.9 կիլոմետր է, որը բաղկացած է լինելու 1 կամրջային հատվածներով, երկաթ բետոնե հեծաններով 269 մետրի չափով, Ռազդան գետի վրայով է անցնելու, Արշակունյաց պողոտայի մասում ունենալու ենք երկմակարդակ երթևեկություն, թունելային հատվածով երթևեկելու են Արշակունյաց պողոտայի երթևեկողները եւ վրայի հատվածում ունենալու ենք շրջանաձև երթևեկություն։ Իսակովի հատվածում գոյություն ունեցող տրանսպորտային հանգույցին կավելացվեն նաև այսպես կոչված տրանսպորտային թևերը, ինչը հնարություն կտա նաև շրջանաձև երթևեկություն կազմակերպել։ Նախագիծը կյանքի կկոչվի գործադիր համայնք Ասիական զարգացման բանկ գործակցությամբ, ստորագրված քաղաքային զարգացման ներդրումային ծրագրի շրջանակում։ Ասիական զարգացման բանկի ծրագրի ղեկավարը փաստում է, հաշվի են առնվել բոլոր դետալները, աշխատանքներն իրականացվում են հստակ ընթացակարգով։ Մենք ուսումնասիրում ենք շինարարության ընթացքում առաջացող աղմուկը, աղմուկի ծավալը, աղմուկի ուժգնությունը, փոշին, վիբրացիաների հետևանքով ինչ ազդեցությունների, ինչ կառուցվածքային փոփոխությունների են ենթարկվում հարակից շինությունները։ Անդրադառնալով շինարարության հարակից բազմահարկ շենքերին, մենք արել ենք շենքերի բնակիչների պրոֆիլների ուսումնասիրություն, հասկանալու համար կան արդյոք այնտեղ հաշմանդամություն ունեցող անձիկ, ովքեր ավելի զգայուն են աղմուկի նկատմամբ, և եթե կան, ապա շինարարության պրոցեսը կազմակերպվում է այնպես, որպեսզի կանխարգելիչ միջոցառումներով կամ մեղմիչ միջոցառումներով հնարավորինս թույլատրենք բացասական ազդեցությունը այդ ընթացքից։ Ծրագրի շրջանակներում իրականացվելու է հողի օտարում և տարաբնակեցում, բնակիչները կստանան փոխհատուցումներ։ Ճանապարհային ժամանակակից հանգույց ունենալուց բացի նախագծի շրջանակներում կվերակառուցվի և կկանաչապատվի նաև Կոմիտասի անվան զբոսայգու հարակից տարածքը։ Որպես երևանցի ուրախությամբ սպասում եմ, թե ծրագրի ավարտին ևս մի կանաչ տարածք, բարեկարգ կանաչ տարածք ավելանալու է մեր քաղաքի քարտեզի վրա։ Ավելի քան տասնամյա գործակցության շրջանակում Երևանում կյանքի են կոչվել բազմաթիվ ծրագրեր։ Իսակով Արշակունյաց շրջանցիկ ճանապարհահատվածը կլինի հերթականն ու կնպաստի մայրաքաղաքն առավել հարմարավետ դարձնելուն։